Կարաս ասես ոնց սկսվեց Simple-ին եւ այս ճանապարհի ընթացքում դուք ուր եք կարողացել հասնել։ Ուրեմն ես սկսել եմ որպես ծրագրավորող։ Simple-ին իմ համար տենց հարազատ տեղ է դարձել։ Չորս տարի առաջ էր երևի, մի հատ տենց ավստրալիական ընկերություն էր, որը եկել էր մեր հետ խոսում էր, ու մենք գիտեինք, որ զուգահեռ մի քանի ֆիրմայի հետ է խոսում, ու վերջապես հասավ մի հատ տեղ, որ արդեն համարյա համոզված ենք, որ պետք է սկսենք, սպասում ենք տենց վերջնական, որ մեզ ասեն, լավ, մենք ձեր հետ ենք պայմանագիր ստորագրում, որ սկսենք, մեկ է տենց անսպասելիորեն մեր համար ասում են, որ ուրիշ ընկերություն ընտրեցին, գնացին իրենց հետ են աշխատում, ինձ տենց երկար ժամանակ այդ միտքը հանգիստ չէր տալիս, մինչև այդ ընկերությունից մի հատ ծանոթ ունեի, մի 2-3 ամիս հետո հանդիպեցի, տենց սկսեցինք խոսալ, բա ոնց սենց եղավ, ու պարզվեց ինչ, իրանք վերջում 2 պոտենցիալ ընկերություն էին ընտրել, որոնց հետ կարող աշխատեին, մենք եւ մեկ այլ ընկերություն, որը զգալի ավելի թանկ էր գնով մեզնից, ու իրանց տնօրենին ներկայացրել են, որ այս երկուսի հետ խոսացինք, երկուսն էլ լավն են, ուղղակի այս մեկը զգալի թանկ է, մյուսը ավելի էժան է, մտածում ենք դե ավելի էժանին ընտրենք, տենց այդտեղ անսպասելիորեն տնօրենը ասել է, որ մենք բյուջեի հետ խնդիր չունենք, մենք այն թանկի չափ ավելել բյուջե ունենք, եկեք ընտրենք թանկին։ Այսինքն ինչ ստացվեց, առանց ինչ-որ հիմնավորումների, առանց ինչ-որ բանի, մենք կորցրեցինք պրոյեկտը այն պատճառով, որ մենք իրանց համար անսպասելի էժան գինեինք ասել։ Ինքը ոնց որ ենթագիտակցված մտածեց, որ եթե թանկա, ուրեմն լավ է կլինի։ Հա, մենք բոլորս ենք այտենց, չէ՞, որ ասենք թանկանոց հեռախոս եմ առել, դա ինչի համար ենք ասում, ոչ ենք բանանում գլուխ կողմում։ Հա, ամեն թեմայի մեջ, թանկ բժիշկի մոտ գնանք, թանկ հեռախոս առնենք եւ այլն։ Այսինքն դա էլ է պետք հասկանալ ու ես հիմա չեմ ասում աշխարհի ամենաթանկ գինն է միշտ պետք է ասել, ուղղակի պետք է շատ լավ հասկանաս քո շուկան, հա, ում հետ ես աշխատում, դու ինչ որակ ես տալիս ու այդ որակը մարդիկ ենթագիտակցորեն ինչ գնի հետ են ասոցացնում։ Ով Հայաստանում չունի գործ։ Հարցը ռետորական է նրանց համար, ովքեր գիտակցում են աշխարհում տեղի ունեցող փոփոխությունները։ ՏՏ ոլորտի ընկերներիս հետ բոլոր զրույցների արդյունքներում եկել եմ այն եզրակացության, որ շուկան մասնագետների խիստ պակաս ունի։ Այսօր մեծ պահանջարկ ունեցող մասնագետություններն են Python ծրագրավորող, front-end ծրագրավորող, web ծրագրավորողները։ Շատ լավ, բայց այսօր այնքան շատ դասընթացներ կան, իսկ ինչպես ընտրել այն դասընթացները, որոնք իսկապես արդյունավետ են։ Պատասխանը պարզ է։ Ընտրեք փորձված տարբերակը։ Skillbox-ը առցանց համալսարան է, որը կօգնի անցնել ուսման ճանապարհը եւ հետամուտ կլինի, որպեսզի չկորցնեք մոտիվացիան եւ գտնեք աշխատանք։ Ձեզ սպասվում է կարիերայի մասին անհատական խորհրդատվություն, օգնություն ռեզյումեի եւ պորտֆոլիոյի կազմման հարցում։ Ձեր նախասիրություններից ելնելով կընտրվեն համապատասխան թափուր աշխատատեղեր, ձեզ կնախապատրաստեն հարցազրույցի եւ կանեն ամեն ինչ, որպեսզի դուք ստանաք առաջարկ։ Front-end ծրագրավորման դասընթացը դուք կսկսեք էջադրման եւ JavaScript-ի հիմունքներից, իսկ դասընթացի ավարտին կսովորեք ստեղծել կորպորատիվ ծառայություններ։ Ինչպես նաեւ ձեռք կբերեք թիմում աշխատելու փորձ եւ կսկսեք web ծրագրավորողի ձեր կարիերան։ Web ծրագրավորման դասընթացում դուք կսովորեք 0-ից ստեղծել ամբողջական կայքեր եւ web հավելվածներ։ Կտիրապետեք HTML-ի, CSS-ի, JavaScript-ի եւ PHP-ի հիմունքներին։ Կծանոթանաք մասնագիտական շրջանակների հետ եւ կդառնաք պահանջված web ծրագրավորող։ Նույնիսկ եթե մինչ այդ երբեք չեք զբաղվել ծրագրավորմամբ։ Աշխատանքի որոնման կայքերում web ծրագրավորողի աշխատավարձը սկսվում է 500,000 դրամից եւ հասնում է մինչեւ ամսական մի քանի հազար դոլարի։ Junior Python ծրագրավորողի ամսական աշխատավարձը սկսվում է 420,000 դրամից։ Skillbox-ում սովորելով դուք ներդրում եք կատարում ձեր ապագայի համար, ստանալով հստակ արդյունք նոր մասնագիտության տեսքով, որն արմատապես կփոխի ձեր կյանքը։ Այժմ կայքում գործում են աննախադեպ զեղչեր, որոնք հասնում են մինչև 50%-ի։ Այդ պատճառով էլ ավելի լավ է չհետաձգել սովորել սկսելու որոշումը։ Վերցրու քո ճակատագիրը քո ձեռքը, սկսիր սովորել Skillbox-ում եւ փոխիր ինքդ քեզ։ Փոխիր քո երկիրն ու քեզ շրջապատող աշխարհը։ Skillbox-ի հղումը
կլինի նկարագրության բաժնում։ Հարութ Սիմպլին այս տարի դարավ 10 տարեկան, ոնց որ մենք տենում ենք այս պատի վրա նկարագրածը։ Կարաս ասես ոնց սկսվեց Սիմպլին եւ այս ճանապարհի ընթացքում դուք ուր եք կարողացել հասնել։ Հա, ուրեմն 10 տարի առաջ մենք երկու համահիմնադիրով ենք սկսել, ես եւ Ալեքսանդրը երկուսիս փորձն էլ եղել է ծրագրավորման մեջ, մինչեւ այդ տարբեր միջազգային ֆիրմաներում ենք աշխատել։ Հիմնական միտքը եղել է որակ, այսինքն որակյալ ծառայություններ սկսել ու այս 10 տարվա ընթացքում շատ բան ա փոխվել, ես կարամ ասեմ, բայց երևի շատ օֆիսներ ենք փոխել, պրինցիպներ ենք փոխել, ոնց ենք աշխատում, բայց մի բանը, որ այդ որակի համար սկսել ենք ու տենց էլ շարունակվում է, այդ մի բանը չի փոխվել։ Կարաս պատմես Սիմպլին ընդհանրապես ինչով է զբաղվում, ինչ կամպանիա է։ Հա, ուրեմն մենք ի սկզբանե ստեղծվել ենք որպես software development, այսինքն ծրագրավորման ոլորտում ծառայություններ մատուցող ֆիրմա, ինչով ենք մենք տարբեր եղել եւ ինչով ենք տարբեր, որ մեր միտքը եղել է, որ շուկայում գոյություն ունեցող նմանատիպ ֆիրմաները բավականաչափ որակ չեն տալիս եւ մենք եկել ենք նոր որակ տալու մտքով, ոնց որ ասացի սկզբում այդքան էլ լավ չի ստացվել մեր մտքերը անել, հետո քիչ եկել ենք հասել ենք միտեղ, որտեղ արդեն կարամ ասեմ, որ մեր ուզածին որոշ չափով հասել ենք, չնայած դա ընթացիկ պրոցես է, միշտ պետք է զարգանաս ու կարամ ասեմ հասել ենք միտեղ, որ արդեն մեր մասին շատերն են իմացել, որտեղ մի բան է կարողանալ որակը տալ, մի բան է, որ աշխարհում գիտեն դրա մասին, որտեղ մեր կլիենտների հիմնականում աշխարհի շատ տարբեր երկրներից են, այս տարիների ընթացքում 20-ից ավել երկրից ընկերությունների հետ արդեն աշխատել են։ Ես կարամ ասեմ, որ տենց ասում ենք հիմա 10 տարիա սկսվել ենք, բայց ոնց որ ասացի, շատ բան ա փոխվել, այդ թվում եւ մեր գլխում ա շատ բան փոխվել, որ 24 տարեկան ես ինչ-որ բան սկսում ես, քեզ թվում է, հեսա դու վերջ սկսելու ես, բոլորը սպասում են քո բիզնեսին, որ դու սկսելու ես, բոլորը ստելու են քո ծառայություններից օգտվել, բայց տենց չի լինում։ Ոնց էր եղել։ Առաջին 5 տարին տենց վերելքների ու վայրեջքների տարին էր, ժամանակ էր լինում, որ մենք ստիպված էինք վարկ վերցնենք, որ կարողանայինք մեր ծախսերը փակենք։ Իսկ եղել է ինչ-որ տենց պերիոդ, որ դու մտածում էիր, որ այլ չենք կարողանալու առաջ գնանք։ Այ, դա այդ 5 տարվա ավարտին մոտ մի հատ ժամանակ էր, երբ որ արդեն մեր թիմակիցներից մեծ մասի հետ նույնիսկ խոսել էինք, որ վերջ չենք կարողանալու առաջ գնանք, մի տենց մի քիչ անսպասելի հետո, այո, արդեն դրան էինք գնում, մի քիչ անսպասելի բան եղավ, կարողացանք շարունակել, բայց արդեն շատ բան փոխվեց այդ ժամանակ մեր մոտ, որտեղ թիմակիցների մեծ մասը արդեն հասկացան, որ իրենք երևի ուրիշ բան պետք է փնտրեն ու կարելի ասել 5 տարի առաջ մենք համարյա զրոյից սկսեցինք նոր կլիենտներով, նոր թիմով։ Ոնց եք ընդհանրապես նոր կլիենտ գտնում, այսինքն այդ process-ը վաճառքի, հա, ձեր ծառայությունների, ոնց է ընթանում։ Իրանք են մեզ գտնում, ես կարամ ասեմ, որտեղ հա, հիմա շատ մեծ է։ Մենք մի քիչ տենց հակառակ խնդիր ունենք, շատ մեծ է պահանջարկը, ոնց որ ես ասացի, օրինակ մենք հիմա եթե կարողանանք օրինակ մի ամսվա ընթացքում եւս 20 հոգի ընդունել, այդքան է կմեծանանք ու դա շարունակական process է լինելու։ Այսինքն մեր խնդիրը հիմնականում այնա թե մեզ գտած կլիենտներից ոնց իմանանք, որ նա մեզ համապատասխանում, այսինքն այն ծառայությունը, որ մենք մատուցում ենք մաքսիմալ համապատասխանային սպասելիքների իրանք որ ունեն ու որոնց հետ ենք մենք լավ համագործակցություն ունենալու, որովհետև մեկը sense tenants մենք չենք կարողանում բոլոր ցանկացողներին հիմա սպասարկել, մենք փորձում ենք հնարավորինս արագ հասկանանք, որի հետ համագործակցությունն է երկուսիս համար ավելի արդյունավետ լինելու, ավելի բարձր տեղեր տանելու երկու կողմին էլ ու մենակ իրանց հետ աշխատենք։ Լավ, հիմա ոնց որ ստացվում է իրանք են ձեզ գտնում, բայց առաջ երևի ինչ որ փուլերում ձեր աշխատանքի ոնց որ շրջանակներում նենց էր, որ դուք էիք
մանգալի կլիենտներին։ Մենք չէ, էլի տենց չի եղել, ուղղակի առաջ մի քիչ ավելի քիչ էին գտնում, հիմա ավելի շատ են գտնում։ Մենք սկսել ենք որպես ծրագրավոր, ոնց որ ասացի, տարբեր ֆիրմաներում աշխատել ու մեր նետվորքներ ունեցել ենք, երբ որ մենք սկսեցինք Simple-ին, մենք արդեն մի 2-3 պրոյեկտ ունեինք։ Այսինքն այդ network-ի հաշվին է ստեղծվում։ Հա, network-ի հաշվին է, այս ոլորտը։ Sales-ը դա network-ն է։ Այո։ Այնա թե ինչ են քո մասին պատմում։ Այնա թե եթե ինչ որ մեկին այդ ծառայությունը պետք է, ում մտքին ես դու գալիս առաջինը կամ գոնե առաջի 3-ից մեկը, որ ինքը 3 բան խորհուրդ տա, մեկը գոնե քեզ։ Այսինքն մեր վաճառքը, մեր մարքեթինգը դա է։ Թե քանի հոգու մտքում կա մեր ֆիրման, երբ որ կարիք է լինում ինչ որ ծառայությունների դիմել։ Դու ասացիր, որ բանակում ես 2 տարի ծառայել, երբ որ աշխատում էիր ստեղ արդեն։ Ինչքան ես գիտեմ, այս պատերազմի ժամանակ էլ դու գնացիր պատերազմին մասնակցեցիր։ Հիմա շատերը խոսում են նրա պատերազմից հետո առավել եւս նրա մասին, որ ուզում են գնան Հայաստանից։ Ինչ կասեիր դու այդ տենց մարդկանց։ Մարդկանց կասեմ, որ դա իրանց որոշումն է իհարկե, ես չեմ խառնում իրանց որոշմանը, բայց Հայաստանը ամենալավ տեղն է, որ կարելի է ապրել, մանավանդ այս ոլորտը, այնպես ոլորտ է, որ կապ չունի դու որտեղ ես, այսինքն գնաս դուրս թե Հայաստանում դու կարաս նույն մեծ մասշտաբներով այս ոլորտի մեջ լինես ու Հայաստանը ինձ թվում է մանավանդ այդ մարդիկ, որ պատերազմին մասնակցել են, իրանց համար ավելի հարազատ տեղ լինի ու մնալը ավելի ճիշտ է։ Իսկ ինչ զգացողություններով էիր դու ընդդեմ գնում, գիտեմ, որ շատ ծանր օրեր ես ընդեղ ապրել, ինչ զգացողություններով էիր գնում եւ ինչ զգացողություններով հետ վերադարձար։ Գնալուց շատ բարձր էր տրամադրությունը մարտական, բայց հետ գալուց մի քիչ ավելի տխուր էի, ընդհանուր սաղ ճամփին հետ գալու ոչ մի բան չեմ խոսացել համարյա, sense վատ տրամադրությամբ ու դա հələ կեսներ չէի ուզում էլի, ոնց որ հետ գայում, ինձ մեղավոր էի զգում, որ ընդդից հետ եմ գալիս։ Ընդհանուր, բայց ընդե մեր տրամադրությունը մարտական ոգին շատ բարձր էր, միշտ տրամադրված ենք էլի կռվելու մինչև վերջ։ Ու մոտ Հայաստանում գործ չկա։ Ինձ թվում է հիմնական բանը, որ կարևոր է, որ մենք հասկանանք, որ շատ դեպքերում մասնագիտությունը արդեն այնքան արագացել է աշխարհը, որ ամբողջ կյանքով չի տրված, որ դու ինչ-որ մասնագիտություն ստանաս ու ամբողջ կյանքդ լինես, այնքան արագ է փոխվում, որ ամենայն հավանականությամբ ինչով որ հիմա մենք զբաղվում ենք, 20 տարի հետո դրանով չենք զբաղվի, կամ թեկուզ 5 տարի հետո։ Հա, դա մի քիչ տենց երկար բան ասացի, որովհետև ծրագրավորների մեկը 5 տարի հետո կզբաղվեն 20 տարի հետո։ Պետք է հասկանանք, որ փոփոխությունները արագ են ու պետք է հասկանանք, որ սովորելը դա կյանքի մի մասն է։ Այսինքն ոչ թե տրադիցիոն բանն է, որ մարդը դառնում է 7 տարեկան դպրոց է գնում, հետո ինստիտուտ է գնում, հետո աշխատում է, դա արդեն տենց չի աշխատում, արդեն տենց սովորել աշխատելը իրար հետ տենց մի քիչ միախառնվել են ու մենք պետքա պատրաստ լինենք անընդհատ սովորել, անընդհատ նոր մասնագիտություններ, նոր հմտություններ ձեռք բերել ու այդ ձևով գնալ առաջ։ Այդ որ դու ասում ես, որ կան մարդիկ, որոնք ասում են մենք գործ չունենք ու կան գործատուներ, որոնք ասում են մենք աշխատող չունենք, ինձ թվում է այդ մեջտեղի այդ սովորելն է, էլի պակասում, որ Տրանսֆորմացիա լինի։ Այո, տրանսֆորմացվեն, դառնան այն մարդիկ, որոնց շուկան պահանջում է։ Ընդհանրապես շուկան ինչ է, գլոբալ է, մենք բոլորս ունենք դոստուպ այդ շուկային, ինչ է պետք, որ այդ գլոբալ շուկայից կարողանանք Հայաստան բերենք, չգիտեմ, պրոյեկտներ, մտքեր, աշխատանք եւ այլն։ Շուկան շատ գլոբալ է, մի հարց կա, որ տենց հաճախ տալիս են, ասում են ով են ձեր մրցակիցները Հայաստանում, օրինակ դա այդ հարցի ինքը ճիշտ դրված հարց չի այդքան, որովհետև մենք մրցակցում ենք ամբողջ աշխարհի հետ։ Այսինքն այն պրոյեկտը, որը որ մենք պոտենցիալ հնարավոր է սկսենք անել, դա հնարավոր է սկսի անել Լեհաստանից թիմը, Ուկրաինայից թիմը, մի շարք ուրիշ երկրներից, այսինքն մենք ուղիղ մրցակցության մեջ ենք ամբողջ աշխարհի հետ, լոկալ հայաստանյան ընկերությունների հետ էլի որոշ չափով մրցակցության մեջ ենք այդ տաղանդը ներգրավելու հարցում ավելի շատ, բայց այդտեղ էլ արդեն ոլորտի սահմանափակում չկա, այսինքն անպայման չի ենք մեր շուկայի վրա աշխատող կամ մեր նման ընկերություն լինեն, որպեսզի այդ մրցակցությունը առաջանա, դա գոյություն ունի։ Քանի տարեկանից եւ քանի տարի ես աշխատում Simple-ում։
Simplium աշխատում եմ 21 տարեկանից, 2016 թվականին եմ ընդունվել internship ծրագրով, բայց ընթացքում 2 տարով բանակ եմ գնացել ու այս վերջերս վերադարձել եմ բանակից ու շարունակում եմ աշխատել։ Իսկ այդ ընթացքում որ բանակ էիր գնացել, հետո հեշտ եղավ վերադառնալը։ Հա, բավականին հեշտ եղավ, հեշտ նորից ինտեգրվեցի, վերհիշեցի կորցրածը, այտենց հիմա նորից շարունակում եմ ինտեգրել։ Ստացվում է, որ 5 տարի արդեն աշխատում ես։ Ոնց է տենց ստացվել, որ այդքան երկար աշխատում ես Simplium։ Ինչի, որն է պատճառը։ Simplin իմ համար տենց հարազատ տեղ է դարձել ու սիրում եմ Simplin, դրա համար միշտ Simpli հետ եմ։ Իսկ ինչի ես սիրում։ Չգիտեմ, հենց առաջին գործի տեղն է Simplin, առաջ անգամ ստեմ ընդունել ու տենց մնացել է իմ մոտ այդ Միջավայրն է քեզ դուր գալի, աճելու տեղ ունես։ Հա, միջավայրը մարդիկ շատ լավ են։ Իսկ բացի նրանից, որ գործով եք զբաղվում ստեղ, այլ ընդհանուր ինչ եք անում։ Բացի գործից շուտ իրար հետ հավաքվում ենք, ինչ-որ իվենտների ենք գնում, շատ փարթիներ ենք իրար հետ ունենում։ Օրինակ վերջի իվենթը ինչ իվենթ է եղել։ Վերջի իվենթը Դիլիջան էինք գնացել թիմով, շատ հետաքրքիր անցավ Դիլիջանում մի քանի օր։ Ինչքան դժվար է մարդկանց համար ոնց որ մտնել IT ոլորտ քո կարծիքով։ Ու ինչ է պետք անել դրա համար։ Հա, ինձ թվում է հեշտ է IT ոլորտ մտնելը։ Դրա համար ուղղակի մի քիչ պետք է նվիրվածություն, մի քիչ չարչարվել, սովորել, ուսումնասիրել։ Ու այդքան է, ես շատ մարդկանց խորհուրդ եմ տվել, որ մտնեն IT ոլորտ ու տեսել եմ ոնց են լրիվ ուրիշ ոլորտից մարդիկ կարողացել են մտնել IT ոլորտ ու դա իրանց մոտ ստացվել է։ Ու ինչ հասակներում են կարողացել։ Տարբեր ամենափոքրից մինչև 30-ից ու երբ հաջողվել է։ Հա։ Իսկ կան մարդիկ, որոնց մոտ որ չի հաջողվել։ Լինում են մարդիկ, որ չի հաջողվում, բայց դա իհարկե երևի ինչ-որ նվիրվածության պակասից է գալիս, որ կամ էլ իրանց դուրը չի գալիս, այնց մարդուց էլ է կախված։ Ինքը պետքա սիրի այս ոլորտը, որ կարողանա մնալ այս ոլորտի մեջ։ Իսկ այդ ոլորտը սիրել, այդ նշանակում է, որ պետքա այնց կարողանաս նստես, ֆոկուսը բռնես ու ժամերով կարողանաս աշխատես։ Չէ, սիրելը այնա, որ ինչ որ դու անում ես, քեզ դուր գա, որ դու ինչ-որ մի բան ես ստեղծել, ինչ-որ կոդ ես գրել, որ ինքը աշխատում է, քեզ դուր գա, որ դու այս բանը արեցիր։ Ոչ թե դու իրան նայես որպես աշխատանք, այսքան բան արեցի, աշխատեց վեր, այնինչ որ դու ես արեցիր, քեզ դուր եկա, որ դու այդ արեցիր ու հաճույք ստանաս քո արածից։ Շատ խոսակցություն է գնում այդ համեմատությունը outsource, հա, ինչով որ դուք եք զբաղվում եւ product, այսինքն ինչ որ բան ստեղծենք, որ հետո կդառնա unicorn եւ այլն, հիմա Հայաստանում այդ թեման շատ է շոշափվում։ Կուզենայի քո կարծիքը դրա մասին լսել, որտեղ դե դուք outsource company եք։ Եթե մենք ուզում ենք համեմատենք, եկեք մի քանի տեսանկյունից համեմատենք։ Օրինակ, եթե դու venture capitalist ես, հաստատ դու պետք է ասես, որ ստարտափը ավելի լավ է, քան թե ծառայություն մատուցող ընկերությունը, որտեղ դու հույս ունես ինչ որ X գումար կդնես այդտեղ, հետո դա էքսպոնենցիալ աճ կլինի, մի մասը դու կվերցնես ու քո օգուտը կլինի, այդ ստարտափներին համապատասխան։ Եթե venture capitalist-ը դա ասի, ես դեռ կհասկանամ, որ ինքը ասում է, դա ավելի լավ է։ Եթե դու պետությունն ես, դու պետք է հաշվես, թե որ բանն է, որ ընկերությունն է քեզ ավելի շատ հարկեր տալիս տոկոսային, այդտեղ ես հստակ հաշվարկ չունեմ, բայց ինձ թվում է ծառայություն մատուցող ընկերությունները ընդհանրապես չեն զիջում ստարտափներին։ Եթե դու ծրագրավորող ես, մտածում ես որտեղ աշխատես, պետք է երևի հասկանաս ինչն է քեզ ավելի շատ հետաքրքրում, ինչն է քեզ ավելի շատ հոգեհարազատ ու որտեղ դու ամենաշատը կզարգանաս։ Այդ զարգանալու առումով ես ասեմ, որ դա ինձ թվում է միարժեք է, որ մեր նման ընկերություններում ծրագրավորները շատ ավելի կտրուկ են զարգանում, քան սեփական product ունեցող ընկերություններում, որովհետև այնտեղ դու գոյություն ունի մի բան, այդ product-ն է, դու մտնում ես դրա վրա աշխատում ես ու ամենայն հավանական, ու իհարկե կան ոչ այնց շատ դինամիկ զարգացող են, օրական մի նոր product-ը ստեղծվում, դրա վրա աշխատում ես, բայց մեծ մասամբ դու վերցնում ես այդ մի բանը, ֆոկուսս լինում դրա վրա աշխատում ես, որովհետև այդ մի product-ն է, հիմա չի փոխվում, ինքը տարիներով աշխատում ես ու
շատ ավելի մեծ հավանականություն կա այդ դեպքում լճանալ, քան թե մեր դեպքում, երբ որ օրինակ տարբեր երկրներից տարբեր տեսակի պրոյեկտների վրա աշխատում ենք, դու կարող ես մի տարի մի բանի վրա լինես, մյուս տարի մեկ ուրիշ բանի վրա, կամ եթե նույնիսկ մեկ ուրիշ բանի վրա չես, ամեն դեպքում դու մի միջավայրում ես շփվում, որտեղ կողքիդ մարդիկ տարբեր բաների վրա են աշխատում ու շփվելով ավելի տեղ հեշտ է զարգանալը, քան թե մի բանի վրա ֆոկուս եղած։ Դա իհարկե միջինով եմ ասում, ամեն տեղը ամեն ինչ կա, բայց մենք ինտերվյուներ անելուց հիմա այտենց ինտենսիվ ինտերվյուների փուլում ենք, շատ լավ տեսնում ենք այդ տարբերությունը, որ ով որ ծառայություն մատուցող ֆիրմայից է գալիս, կարճ ժամանակում ավելի շատ է զարգացել, իսկ այն մյուս ֆիրմաներից զգալի հավանականություն կա, որ մարդը ինչ-որ տարիներով մի բանի վրա մնացել է ու լճացել է։ Կարծում եմ, որ շատերը ով բարձրացնում է այս թեման, ենթադրում են, որ մենք շատ մարդ, ով որ աշխատում է outsource-ում, ինքը ուղղակի ստեղծում է այդ ստարտափները, այդ յունիկորները, այդ հարյուրավոր միլիոնավոր ինչ-որ պրոդուկտները ուրիշ շուկաների համար, իսկ լավ կլներ, որ իրանք կենտրոնանային մեր պրոդուկտների վրա, ոնց որ հայկական պրոդուկտների վրա, որ մենք կարողանայինք ստեղծենք աշխարհի համար, ու արդեն ոնց որ մենք այդ էքսպանենտայով կկարողանայինք, այսինքն այդ լոգիկան է բերվում։ Ես հասկանում եմ դա, ես չեմ ասում չէ, ես հիմա այստեղ տպավորություն չստեղծվի, որ ես ասում եմ բոլորը ձեր պրոդուկտները թողեք, եկեք outsource արեք, կամ ես ասում եմ դա տարբեր բիզնես մոդելներ է ու մի քիչ անիմաստ է, որ մեկը մյուսին համոզի, իսկ այդ քո ասած բանը ինչի ես մի քիչ համաձայն չեմ, որովհետև այդ էքսպոնենցիալ աճ, հարյուրավոր միլիոնավոր դոլարներ, յունիկորն բան, հիմնականում ինչի է այդտեղ սխալ համեմատությունը, որովհետև մենք պետք է նայենք այդ ստեղծված ստարտափներից քանի տոկոսն է հասնում դրան, իսկ մենք փոխարենը ինչ ենք անում, այդ որ ասենք ընդհանրենք 5%-ը հասել է այդպես մեծ հաջողությունների, վերջում համեմատում ենք այս մի ոլորտի միջինի հետ։ Նրա լավագույն 5%-ը համեմատում ենք սրա միջինի հետ։ Մենք միջին դա նմանատիպ խոսակցություն կլինի, ոնց որ ես ասեմ, ինչի եք նստում ինչ-որ ստարտափներ ստեղծում, ֆեյլանում, տարիներով բան եք անում, ձեր ռեսուրսը ծախսում եք, դա ոչ մի բանի չի բերում շատ դեպքերում, որովհետև զգալի տոկոսը ոչ մի բանի չի բերում, եկեք մեր բիզնեսից արեք, ինչ-որ շրջանառություն ունեցեք, այդ աստիճան անհիմն բան կլինի։ Այսինքն անիմաստ բանա քննարկում է ստացվում, որտեվ հարմատությունն ամեն չի կարող լինի մեկը առանց մյուսի։ Հիմա եթե ստարտափները զարգանան, ուզած չուզած ծառայություն մատուցող ընկերությունները պիտի զարգանան, որտեվ իրանք այդ կարիքը ունեն։ Չի կարող լինի մեկը զարգանա առանց մյուսի ու ես ասում եմ, ես մի քիչ այդ մոտիվացիան չեմ հասկանում, որ մարդիկ անընդհատ կրկնեն, որտեվ շատ թրենդային է դարել այդ բանը, ինձ էլ ինչ որ իվենթի գնում եմ, մեկը գալիս է կողքս նստում է ստարտափը թարգի է, outsource թարգի ստարտափ արա, այտենց շատ եմ էլի սովորել պատասխանեմ, հիմա սա մեր բիզնես մոդելն է, սա մեր ուղղությունն է, ես կարող եմ ասել, որ եթե նույնիսկ թվերով դնենք համեմատենք, ես միջին թվեր չունեմ, բայց մենք շատերից ավելի արագ ենք աճում, շատերից ավելի էքսպոնենցիալ ենք աճում եւ այլն եւ այլն։ Ինձ թվում է։ Իսկ մի քիչ կարաս բացահայտես ձեր աճի տեմպերը ոնց են ընթանում, ինչ եք։ Մենք մի քանի բան կարամ ասեմ, որը ցույց է տալի, օրինակ այս պահին նախ մենք հիմա երևի ամսական 3-ից 5 հոգով ավելանում է թիմը այս պահին։ Այդ լուրջ թվեր են։ Մենք այս պահին ունենք մոտավորապես 20 թափուր աշխատատեղ։ Վերջերս ամփոփեցինք երրորդ եռամսյակը, մեր մոտ երրորդ եռամսյակի շրջանառությունը մի փոքր ավել էր, քան առաջին ու երկրորդը իրար գումարած։ Այսինքն դա այո, այդ աճը լինում է, ֆիրմաներ կան, որ չի լինի, հետո կլինի իրանց մոտ այդ աճը, ես դրա համար եմ ասում, մի քիչ այդ համեմատությունը ես դժվարանում եմ, ես ինքս կուզենայի մի քիչ լավ ուսումնասիրություն անցկացվեր, ինչ որ թվեր լիներ, թվերով մեկը ինձ բերեր համոզեր, որ ասեր, գիտեք ինչ կա, օրինակ ասենք X մարդ զբաղված է այս ոլորտում, Y մարդ զբաղված է այս ոլորտում ու համամասնորեն ասենք այս մի ոլորտում 10 անգամ ավելի շատ արդյունք է ստեղծում, ես դրան լուրջ կնայի, բայց այս մյուս խոսակցությունները մանավանդ որ աչքաչափով ես տես չեմ զգում, որ մեր շատ ավելի վատ է, քան մյուսները, մի քիչ չեմ հասկանում։ IT մասնագիտությունները, դիվ ինչ մասնագիտություններ են։ Գիտեք, շատ լայն է։ Ես ավելի շատ խոսեմ երևի software ոլորտից, որովհետև IT-ի մեջ software, hardware շատ բաներ է մտնում, որ ես օրինակ hardware-ի բայց եթե ծրագրավորումը հանենք, հա, հիմա ես կասեմ, հա։
Ես կասեմ մեր տիպի ֆիրմաներին կամ software startup-ներին բացի ծրագրավորողից ինչ մասնագետներ են պետք գալիս։ Օրինակ գոյություն ունի QA, որը տենց ինչ խոսակցական լեզվով իրենց ասում են տեստիրովщик, բայց իրենց չեն սիրում որ իրեն տեստիրովщик են ասում։ QA, այսինքն այն մարդը, որ կտեստավորի, կհամոզվի, որ այս ծրագիրը համապատասխան որակի է, այսինքն նման մասնագետներ են պետք։ Բնականաբար օրինակ ցանկացած բիզնեսին պետք են մարքետոլոգներ, իսկ մեզ տենց ավելի են պետք, որպեսզի այս բիզնեսը հասկանան, գլոբալ շուկան հասկանան, որ ավելի կարևոր է project manager-ներ, product manager-ներ, դիզայներներ, product designer-ներ, այսինքն շատ լայն է այս բանը ու մի հատ տենց հետաքրքիր բան կա հիմա տենց շատ ընդունված է ասել որ դժվար է ծրագրավորող գտնել բայց ես կարամ ասեմ որ այս հարակից ոլորտի մասնագետները ոնց որ ասացի ծրագրման ոլորտի հարակից մասնագետները շատ ավելի դժվար է գտնել որովհետև եթե ծրագրավորողներ որովհետև եթե օրինակ ծրագրավորումը արդեն քիչ թե շատ մարդիկ հասկացել են իրենց ինչա պետք, ինչ պետք է սովորեն, որ դառնա, սովորել են ինչ որ փորձ են կուտակել, իհարկե դեռ պահանջարկ ավելի մեծական թե այն մարդկանց քանակը որ կա, բայց այն մյուսները դեռ նոր են առաջի քայլերը անում, եթե 2 տարի առաջ ընդհանրապես իրենց տրեյնինգներ չկար, որտեղ կարայիր սովորեիր ու դառնայիր այդ մասնագետներ, հիմա քիչ-քիչ արդեն սկսել են, բայց դեռ շատ սկզբնական քայլեր են, այսինքն դու հասկանում ես ինչքան դժվար է, երբ որ ուզում ես ոչ ծրագրավորող ընդունես, այսինքն դա ավելի դժվար է։ Հետաքրքիր բաներից կարող եմ ձեզ ցույց տամ, որ մեր meeting room-երն են, ինչով է դա հետաքրքիր, որտեղ մեր գործի բնույթը այնպես է, որ մեր հաճախորդները, այսինքն կլիենտները հիմնականում տարբեր երկրներից են ու կարիք շատ է լինում, որպեսզի մենակ կամ մի քանի հոգով ինչ-որ սենյակ լինի, որտեղից կարող ենք մենք առանց աղմուկի վիդեո զանգեր անել։ Դրա համար փոքր մասերի բաժանած ու տենց մի քիչ կարա թվա շատ է, բայց հազիվ է դիքում։ Ստացվում է, որ դու չես սովորել մենեջեր լինել, ու դու ոնց որ գործի ընթացքում ես այդ հմտությունները ձեռք բերել, ինչն է կարևոր, ասենք երևի շատ մարդիկ կան, որ ուզում են իրենց ծրագրավորման կամպանիա բացեն կամ սկսեն կամ ստարտափներով զբաղվեն։ Հա, մի քիչ տենց մի քիչ ուրիշ ձև պատասխանեմ մենեջեր, տենց /ձեռնարկատեր կամ գործարար կամ բիզնես անող, որտեվ երևի մի քիչ տարբեր է, ասենք ինչ որ մեծ ֆիրմայում միջին լեվելի մենեջեր լինես, մի քիչ տարբեր է քո ֆիրման ունենաս, իմ կարծիքով ամենակարևոր սկիլը որ կա նախ տեսնել հիմա իրականությունը տեսնել եւ հասկանալ, բայց դա շատ մարդ միգուցե կարողանալ մի քայլ հետո մտածել ու չվախենալ սխալվելուց։ Այսինքն դու օքեյ տեսնում ենք հիմա սենց է, բայց դա բոլորն են տեսնում, որ հիմա այս վիճակն է, վաղը ոնց է լինելու աշխարհը, դու պատկերացնում ես եւ գնում ես այդ ուղությամբ ու մի քիչ էլ ասում եմ, պետքա չվախենաս, որ սխալվես, իհարկե մեկ-մեկ սխալել կտեսնես, եթե տենց մի բան ասեմ, դա է, այսինքն կարողանալ ապագան տեսնել, կարողանալ քո թիմակիցներին բացատրել, թե դու ինչ ես տեսնում եւ ուր ենք գնում մենք, երևի դա ամենակարևորն է։